Պարոն Վարդազարյան, իմ հացը այս անգամ չի վերաբերվում նոյեմբերի 15-ին ձեր հնչած կոչին։ Հացս վերաբերվում է 2020 թվականի դեկտեմբերի 17-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տարածած հաղորդագրության բովանդակությանը, այդ եւ մի հատվածին, եւ ես հիմա պետք է մեջբերում անեմ, որպեսզի դուք կարողանաք այդ մեջբերմանը պատասխանել։ ՀԾ-ն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության քննչական ծառայության դեպարտամենտում քննվող գործի շրջանակներում ունենալով մեղադրյալի դատավարական կարգավիճակ 2020 թվականի նոյեմբերի 14-ին Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում քննվող քրեական գործով իր նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու հարցի քննարկման ժամանակ իր համար բարենպաստ դատական ակտ կայացնելու եւ անազատության մեջ չհայտնվելու համար իր ծանոթի օժանդակությամբ արդարադատությանը խոչընդոտելու նպատակով միջամտել է գործի քննությանը, որին հետևում են ինչ-որ ձայնագրություններ, որտեղ ասվում է 199% խնդիր չկա, ախպերս, պետք է որ թողեն, 99% կթողեն, մենակ վերևից ինչ-որ բան չլինի, ամենալավ ձևով խնդիր չի լինի մեր ախպոր համար եւ դատական համակարգը սրանց լրիվ ատում է։ Այդ ԱԾ հաղորդագրությունից է մեջբերումը, որը տեսել են Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, հուսանք դուք, որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ, եւ ինչպես նշեցիք իմ գործընկերոջ հարցինի պատասխան, դատական համակարգի բարելավմանը մասին ձեր տպավորություններով անհույս ռոմանտիկ։ Դուք դատական ակտի միջամտելու այս քաղաքացու գործին, ինչպես եք վերաբերվում, արդյոք դուք քննել եք, արդյոք դուք գոնե այս անգամ փորձել եք ծանոթանալ գործին, որտեղ ես ինչպես հասկացա, դուք որևէ գործի չեք ուզում ծանոթանալ, որոնք քաղաքական են, որոնք հանրային լայն քննարկման են արժանացել, որոնք վերաբերվում են Հայաստանի Հանրապետության իշխանությունների նկատմամբ տեղի ունեցող բռնությունների, մահափորձերի եւ սպանությունների, եւ այստեղ ես չեմ կարող ընդունել ձեր պատասխանը որպես ՀՀ քաղաքացի Ռուբեն Վարդազարյան։ Եթե նախաքննությունը ապացուցի, որ ձեր ասած, ձեր կողմից մեջբերած հաղորդագրության մեջ նշված բառերը համապատասխանում են իրականությանը եւ դա այդպես է, ապա ամենայն խստությամբ են վերաբերվում եւ բացասական վերաբերմունք ունեմ նման երևույթների նկատմամբ։ Սակայն վստահ եմ դուք եք պատկերացնում, որ ես այս փուլում բացի նրանից, որ իրավասու չեմ ծանոթանալ, նույնիսկ նախաքննական գաղտնիք է կազմում այդ ես նույնպես մամուլից եմ ծանոթացել, որ այդ խոսակցության վերաբերյալ, այդ հանգամանքի վերաբերյալ փաստի առթիվ քրեական գործ է հարուցված։ Ապա եթե դա հաստատվի, ապա իմ կարծիքով պետք է լինի մեղադրական դատավճիռ եւ այն անձինք, ովքեր որ խոսում են կամ ում միջոցով որ ստացել են իրենց համար բարենպաստ դատական ակտ, պետք է խստորեն դատապարտվեն։ Սա ձեզ պատասխանեցի որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ, այլ ոչ թե որպես Ռուբեն Վարդազարյան։ Արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար։ Ես կարծում եմ, որ այդ ձայնագրությունները լսող ցանկացած քաղաքացի, երբ ասվում է հարցը լուծված է եւ այլ, եւ նմանատիպ ձայնագրություններ լսելով մարդիկ միանգամից կարծիք են կազմում, թե ինչ է տեղի ունենում դատական համակարգում։ Ես հասկանում եմ նաեւ, որ դատաքննություն, նախաքննություն, այդ բոլոր process-ների մասին չէ խոսքս։ Խոսքս նրա մասին է, որ առերևույթ լսում են մարդիկ, որ ասում է հարցը լուծված է, խոսացած է 199%-ով եւ այլ։ Դուք հասկանում եք, չէ՞, որ այդ նախաքննությունը անգամ եթե 3 տարի տևի եւ հետո փաստեր, քննություն, վկաներ, այդ ձայնագրությունը մարդիկ լսում են, մարդիկ լսել են եւ մարդկանց մոտ տպավորվել է։ Ինձ մոտ նույնպես, որտեղ ասում է հարցը լուծված է, ախպերս։ Ես չեմ կարծում, որ ինչ որ մեկը այդ
նոյեմբերի 14-ին այդ իրավիճակում կարող էր ուղղակի զրուցել, ուղղակի ինչ-որ բաներ խոսել, որը ուղղակի է, որը սպասում է, որ դատավարական քննություն եւ այլ եւ այլ։ Սա արդեն որպես իմ գնահատականն եմ ես ասում, ես գիտեմ դուք էլի ինչ եք պատասխանելու կամ ինչ եք արձագանքելու, ուղղակի ուզում եմ ասել, որ երբ դուք խոսում եք դատական համակարգի անկախության մասին, այո, դատական համակարգը անկախ է իշխանություններից, բայց ոչ այլ անձանցից։ Շատ լավ, գտնում եմ, որ իմ կարծիքով դուք սխալվում եք, դատական իշխանությունը անկախ է եւ իշխանությունից եւ այլ անձանցից, եւ ինչ վերաբերվում է ձեր հարցադրմանը, որ լսելով այս խոսակցությունը ժողովուրդը կարծիք է կազմում կամ մեր համակարգացիները կարծիք են կազմում դատական իշխանության վերաբերյալ, միգուցե դուք ճիշտ եք, սակայն ցավոք սրտի օրենսդրական կարգավորումները հետևյալն են, որ պետք է կատարվի նախաքննություն, այնուհետ մեղադրական եզրակացությամբ, եթե հաստատվեց գործը ներկայացվի դատարան եւ տեղի ունենա դատաքննություն։ Եթե այն ինչ որ լսելուց հետո ընկալում են մեր քաղաքացիները, դրանից հետո միանգամից լիներ պատիժը կամ ինչ որ այլ կերպ, ապա կարիք չէր լինի ունենալ դատական համակարգ, ապա այդ լսողները կհավաքվեին որևէ հրապարակում եւ կախաղան կհանեին այդ մարդուն, որը որ իմ կարծիքով դա ճիշտ լուծում չէ, այսինքն ինքնադատաստան, լինչի դատարան, մենք իրավասու չենք կամ չեմ ուզում քննարկել այդ հարցը։ Նախաքննություն, դատաքննություն, դա է միակ ելքը։ Շատ լավ, թող արագ տևի նախաքննությունը, թող արագ տևի դատաքննությունը։ Ես դրա կողմնակիցն եմ եւ պատրաստ եմ իմ ջանքերը գործադրել, որպեսզի առնվազն դատաքննություն դատավորները թոթափվեն այդ ծանրաբեռնվածությունից եւ դատաքննությունը արագ տեղի ունենա։